Հայաստանի իշխողին Քայլ Լխնբակցյան ղեկավար Լիլիթ Մակունցն ԱՄՆ-ում ներկայացրել է Հայաստանում տեղի ունեցող բարեփոխումները, հատկապես դատական համակարգում։ Ըստ նրա, բարեփոխումները նարվում նաև ոստիկանության համակարգում հիմնական գործընկեր ունենալով ԱՄՆ-ին և Եվրոպական Միությանը։ Այս փոփոխությունների համատեքստում մենք մտածում ենք ստեղծել նոր ներքին գործերի նախարարություն։ Դա թույլ կտա ավելի վերահսկելի դարձնել իրավապահ համակարգը։ Բարեփոխումների փաթեթի հաստատման վերջնական որոշումը սահմանադրական դատարանինն է, եւ թե ինչ խնդիրներ կան այսօր սահմանադրական դատարանի մասով, Լիլիթ Մակունցն ասաց. Խնդիրը կայացված վճիռների կամ անհատների մեջ չէ, խնդիրն այս հաստատությունների եւ ողջ դատական համակարգի անկախությունն է, անկողմնակալությունը։ Մենք գտնում ենք, որ Հայաստանում սահմանադրական դատարանն այսօր այնքան էլ անկախ չէ, եւ կան դատավորներ, որոնք անկախ են պետությունից, բայց կախում ունեն որոշ քաղաքական խմբերից եւ անհատներից, եւ սա նոր Հայաստանում խնդիր է։ Այդ պատճառով պետությունը որոշեց գնալ սահմանադրության մեջ փոփոխություններ կատարելու ճանապարհով, որը պետք է որոշի հանրությունը հանրաքվեի միջոցով, եւ հանրությունը կորոշի փոխել սահմանադրական դատարանի կազմը թե ոչ։ Շատ կարևոր է այդ հանրաքվեն անցկացնել հիմա, քանի որ արդարադատության նախարարությունում արդեն աշխատանքային խումբ է ստեղծվել, որն աշխատում է դատական համակարգի ներառյալ սահմանադրական դատարանի բարեփոխումների վրա, եւ այն կարող է փակուղի մտնել սահմանադրական դատարանի որոշ դատավորների պատճառով, ու այդ ողջ գործընթացը կարող է վտանգվել։ Հիշեցնենք, սահմանադրական փոփոխությունների հանրաքվեն Հայաստանում տեղի կունենա ապրիլի 5-ին։ Արուս Հակոբյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։